Yuko, շատարակ ինտերնետ սկսած 6000 դրամից։ Բարև ձեզ բարեկամներ։ Fortuna հերոստանկերության եթերում գրական ստուդիան է։ Մեր հերոստատյողների պահանջով այսօր ձեզ պետք է ներկայացնենք դասախոսություններ ռուս գրականության մասին եւ իբրև առաջին թեմա ընտրել ենք Դոստոևսկի եւ Լև Տոլստոյ թեման։ Բոլոր նրանք, ովքեր ծանոթ են ռուս գրականության պատմությանը, նրանք գիտեն, որ այս հարցադրումը Ֆյոդոր Դոստոևսկի եւ Լև Տոլստոյ որոշ ուսումնասիրություններում վերածվել է մեկ այլ թեմատիկ ըմբռնման՝ Դոստոևսկի թե Լև Տոլստոյ հարցական նշանով։ Ակնհայտ է, որ եւ ժամանակակիցները, եւ հետնորդները, եւ նրանք, ովքեր ապրում էին Դոստոևսկու եւ Տոլստոյի ժամանակներում, եւ նրանք, ովքեր հետո գրքեր գրեցին Դոստոևսկու եւ Տոլստոյի մասին, նրանցից շատերի համար գրականության պատմության մեջ տեղ չկար այս երկուսի համար, աշխատում էին կամ սկզբունքով, կամ Դոստոևսկի, կամ Լև Տոլստոյ։ Ինչից է դա առաջանում։ Այսօր կփորձենք այդ հարցին պատասխան տալ մեր հաղորդման վերջում, որպեսզի հետաքրությունը մեծացնենք այդ հարցի նկատմամբ։ Իսկ հիմա, պնդելով, որ այդ հարցի պատասխանը կա եւ մենք այսօր մեր հաղորդման ընթացքում այդ հարցին պիտի պատասխանենք, ես ուզում եմ խոսակցությունը սկսել Դոստոևսկու ստեղծագործության ընդհանուր ակնարկով, որին պիտի հաջորդի մեր պատկերացումը Լև Տոլստոյի գրականության մասին։ Այո, Ֆյոդոր Դոստոևսկին աշխարհի մեծագույն գրողներից մեկն է։ Նա իրավամբ նվաճել է մեծագույն գրողի համբավը համաշխարհային գրականության մեջ։ Ոչ միայն ռուս գրականության պատմության, այլև համաշխարհային գրականության մեջ դժվար է գտնել մեկ ուրիշ հեղինակի, որի ազդեցության շրջանակները աշչապ մեծ լինեին ու լինեին լայն։ Բավական է հիշեցնել, որ 20-րդ դարի եվրոպական գրականության բոլոր նշանավոր դեմքերը այս կամ այն կերպ կապված են Ֆյոդոր Դոստոևսկու ստեղծագործության հետ, շատերը ուղղակի եղել են Դոստոևսկու աշակերտները։ Այդ մասին խոսել են Կամյուն, Սարտրը, այդ մասին խոսել են Ջոյսը, բոլոր նրանք, ովքեր գրականության մեջ մեծ արդյունքների են հասել եւ անցել են մեծ ճանապարհ։ Ինչն է պատճառը, ինչու Դոստոևսկին նվաճեց այդպիսի բարձր հեղինակություն եւ տեղ համաշխարհային գրականության մեջ, եւ ինչու մենք ցանկանում ենք, որ Դոստոևսկու գրականությունը արժանիորեն տեղ զբաղեցնի նաեւ հայ մշակույթի պատմության մեջ։ Փորձենք պատասխանել այդ հարցին։ Նախ, Դոստոևսկին մեզ հայերիս շատ անհրաժեշտ է, իբրև 21-րդ դարում մեր ազգային գաղափարներին համաճիր հեղինակ։ Թող տարօրինակ չթվա, բայց Դոստոևսկին շատ հոդվածներ ունի, որոնք հենց այսօր կարող են նպաստել հայկական հարցի լուծմանը։ Մասնավորապես ուզում եմ հետաքրասերներին հիշեցնել, որ 1877 թվականին Դոստոևսկին դիմել է Ռուսաստանի կառավարությանը, առաջարկելով պատերազմ սկսել Թուրքիայի դեմ։ Այո, այդ պատերազմը չուշացավ, պատերազմը տեղի ունեցավ։ Այդ պատերազմում Դոստոևսկին առաջարկում էր անպայմանորեն գրավել Կոստանդնուպոլիսը, որովհետև այդ քաղաքը քրիստոնեական միջտաբերդն է եղել եւ պետք է պատկաներ Ռուսաստանին, ով պայքարեր մղում նաեւ հանուն քրիստոնեական կրոնին։ Կոստանդնուպոլիսը մերը պետք է լինի։ Թուրքերը ինչ դեր են ունենալու պատմության քարուղիներում։ Նրանք կարող են ընդամենը ծառայել քաղաքակիր ժողովուրդներին։ Այս էր Դոստոևսկու տեսակետը, եւ աշխարհի մեծագույն հումանիստը արդարացի պատիժեր պահանջում այն ցեղի գործած ոճիների հանդեպ, ովքեր մոր արգանդում երեխա են սպանել, ովքեր եղեռնագործությամբ են պատել իրենց ամբողջ պատմությունը, ովքեր համաշխարհային մշակույթին որևէ նոր էջ չեն ավելացրել։ Կարդացեք Դոստոևսկու հրաշալի ստեղծագործությունը, կարդացեք Կարամազով եղբայրներ վեպը, եւ դուք կտեսնեք Դոստոևսկին սիրելի հայրենակիցներ, սիրելի հայեր, այսօր 21-րդ դարում կանգնած է ձեր կողքին, եւ ուրախալի կարդացեք, որովհետեւ դուք կարդալու եք աշխարհի մեծագույն գրողի վեպերը։ Ինչ վեպեր եմ ձեզ առաջարկում ընթերցանության համար, ոչ իր եւ պատիժ, ապուշը Կարամազով եղբայրներ։ Եթե դուք հարցնեք ինձ, թե
ինչ էր որոնում Դաստայևսկին։ Եթե դուք փորձեք իմանալ, ինչ նպատակ ուներ Դաստայևսկին իր ողջ գրականության մեջ, ապա ես պիտի մի փոքր խոշորացնելով հարցերը պատասխանեմ. Դաստայևսկին իր բոլոր վեպերով եւ իր ամբողջ ստեղծագործությամբ փորձել է փրկել մարդուն։ Նա փրկել մարդուն փորձում էր ոչ իր եւ պատիժ վեպով, աշխատելով նրան հեռու պահել վտանգավոր գաղափարներից։ Հիշեք, վեպի գլխավոր հերոսը Ռադիոն Ռասկոլնիկովը դիմում է ծանրագույն ոճրագործության, մարդ է սպանում ոչ միայն այն պատճառով, որ իրեն շատ դրամ էր հարկավոր, նույնիսկ կարող են ոչ այնքան այդ պատճառով, որքան այն պատճառով է նա դառնում հանցագործ, որ ուղղակի իմաստով վարակված էր հիվանդ գաղափարներով։ Վեպին թերցողները հիշում են անշուշտ, որ ուսանողական տարիներին, իսկ Ռադիոն Ռասկոլնիկովը նախկին ուսանող է, Դաստայևսկու հերոսը մի հոդված էր գրել, որտեղ մարդկանց բաժանում էր երկու խմբի ուժեղներ եւ թույլեր, մարդիկ, ովքեր իրավունք ունեն անել ամեն ինչ, եւ մարդկային մյուս խումբը, որոնց հետ կարելի է անել ամեն ինչ։ Եվ այդ վտանգավոր գաղափարը մարդուն հասցրեց հանցագործության։ Դաստայևսկու հաջորդ վեպը, Ապուշը, շատ կարևոր իմաստ է պարունակում իր մեջ։ Այս վեպի մեջ է հնչում ամբողջ աշխարհում ու ընթերցողների լայն շրջանների մեջ մեծ համակրանքի արժանացած հռչակավոր խոսքը կամ գաղափարը, գեղեցկությունը կփրկի աշխարհը։ Այո, Դաստայևսկին փորձում էր ստեղծել կատարյալ մարդու մի կերպար։ Նա հավատում էր, որ մարդկային կատարելությունը ապրում է կյանքում, եւ նա կարող է, անպայման կարող է տեղ ունենալ մարդկային հասարակության մեջ, եւ գեղեցկությունն է, որ փրկելու է մարդկությանը ապագայում։ Մարդկային գեղեցկություն ասելով, Դաստայևսկին արտաքին գեղեցկություն նկատի չուներ։ Նա է գեղեցիկ, ըստ Դաստայևսկու, ով իր հոգու մեջ կրում է Հիսուս Քրիստոսի ջունը, մաքուր կերպարը։ Երրորդ վեպը, Կարամազով եղբայրներ վեպը, որը շատ գրականագետների կարծիքով ամփոփումն է ու ընդհանրացումը Տեպետանավարտ վեպը Դաստայևսկու ստեղծագործության, պիտի ասեմ, որ այս ընդհանրացում վեպը շատ մեծ կարևոր խնդիր է դնում մարդկության առջև։ Եթե առաջին վեպը Դաստայևսկու կոչներ փրկել մարդուն վտանգավոր գաղափարներից, եթե երկրորդ վեպով նա փորձում էր դրական մարդու կերպար դնել հիվանդ հասարակության առջև, Ապուշը վեպի մասին է խոսքը, միշտինի կերպարը հենց այդ կերպարն է, ապա երրորդ Կարամազով եղբայրներ վեպի մեջ Դաստայևսկին մարդկության փրկության միջոց է հռչակում եկեղեցին։ Այո, եկեղեցին։ Պատահական չէ, որ Կարամազով եղբայրներ վեպի մեջ այնքան շատ են եկեղեցականների կերպարները, հիշեք հայր Զոսիմայի կերպարը։ Սակայն եկեղեցու ըմբռնումը այս վեպի մեջ բավականին բարդ է։ Վեպի մեջ, սիրելի ընթերցողներ, հատուկ պիտի խնդրեմ, որ ընթերցելով վեպը ուշադրություն դարձնեք մեկ գլխի վրա, որը կոչվում է մեծ հավատակնիչը։ Այստեղ մի երևակայական պատմություն կա այն մասին, որ 16-րդ դարում Իսպանիայում Սևիլ քաղաքում երկրորդ անգամ երկիր է իջնում Հիսուս Քրիստոսը եւ երկրորդ անգամ էլ ձերբակալվում է։ Սակայն այս անգամ նրան ձերբակալելու հրաման տալիս է քրիստոնեական եկեղեցու առաջնորդը։ Ինչպես կհարցնեք դուք, քրիստոնեական եկեղեցին չի ընդունում Քրիստոսին։ Այո, քրիստոնեական եկեղեցին զբաղված է մարդկանց կառավարելով, քրիստոնեական եկեղեցին չի ընդունում Քրիստոսին, եւ կարդինալը, մեծ հավատակնիչը, կաթոլիկ եկեղեցու առաջնորդը, դիմելով Հիսուս Քրիստոսին ձերբակալված, ասում է, որոշում էի կայացրել, որ քեզ պիտի այրեմ խարույկի վրա, սակայն ես քեզ չեմ այրելու խարույկի վրա, գնա ու մի արի այլևս։ Այս է ասում քրիստոնեական եկեղեցու առաջնորդը Հիսուս Քրիստոսին։ Ինչպես մեկնաբանենք այս հատվածը։ Եզրակացությունը տարօրինակ պիտի չհնչի, եթե ես ասեմ, որ Դաստայևսկին, այո, եկեղեցապաշտ, քրիստոսասեր Դաստայևսկին, Դաստայևսկին, որի ամբողջ գրականությունը համակված է Քրիստոսի վարդապետությամբ, այդ նույն Դաստայևսկին համոզված էր, որ քրիստոնեությունը կարող է փրկել մարդկությանը
Այսօր սակայն մարդկությունը պիտի փրկի եկեղեցին։ Եվ այդ եկեղեցին փրկելու առաքելության մեջ Դաստոևսկին տեսնում էր առաջին հերթին մեկ արարք. վերադարձնենք Քրիստոսին, քրիստոնեական եկեղեցի։ Սիրելի բարեկամներ, այս փոքրիկ խոսակցությամբ ես աշխատեցի ձեր ուշադրությունը սևեռել Դաստոևսկու գրականության մի շարք հանգուցային ու կարևոր կետերի վրա։ Իսկ սիրել Դաստոևսկուն ես պիտի կոչ անեմ հետևյալ կերպ։ Ուշադիր եղեք Դաստոևսկու գրականության նկատմամբ։ Եթե ձեր ձեռքին կա Ոճեր և Պատիժ վեպը, ապա բացեք 30-րդ էջը և այնտեղ փորձեք որոնել, գտնել ու տեսնել մի սքանչելի երկխոսություն, դիալոգ, որտեղ Ռադիոն Ռասկոլնիկովը Օղետանը հանդիպում է Մարմելադովի հետ։ Ահա այդ հատվածը, որից մի քանի կտոր ներկայացնում եմ ձեր ուշադրությանը։ Միթե դու կարծում ես, որ քո այս կես շիշը ինձ բերկրանք պատճառեց։ Տխրություն, տխրություն էի փնտրում սրահատակում, տխրություն արցունքներ ու ճաշակեցի և գտա, իսկ կխղճա մեզ նա, ով խղճացեր է բոլորին, ով հասկանում է ամենքին և ամեն ինչ, նա միակն է, նա էլ դատավոր է։ Կգա նա այդ օրը ու կհարցնի, ուր է այն դուստրը, որին մատնել էր չար թոքախտավոր խորդ մորը, ուրիշի փոքրահասակ երեխաներին, ուր է այդ դուստրը, որ իր երկնային հորը անպետք հարբեցողին խղճած, չսարսափելով նրա գազանությունից, ու կասի եկ, ես արդեն ներել եմ քեզ մի անգամ, ներել եմ քեզ մի անգամ, հիմա էլ ներվում են քո մեղքերը բազում, քանի որ շատ ես սիրել։ Ես դա այսօր զգացի իմ սրտում, երբ եղա նրա մոտ, գդատի ու կների ամենքին, թե բարիներին, թե չարերին, իմաստուններին, հնազանդներին, ու երբ վերջացնի այդ ամենքի հետ, կասի մեզ, հայտնվեցեք դուք էլ, հայտնվեք հարբեցողներ, հայտնվեք թույլեր, հայտնվեք անամոթներ, ու մենք դուրս կգանք բոլորս առանց ամաչելու ու կկանգնենք ու կասի խոզեր եք դուք, գազանի կերպարանք ու նրա դրոշմը ունեցողներ, բայց դուք էլ եկեք, ու կբարբարեն իմաստունները, ու կբարբարեն խելամիտները, Տեր, ինչու ես սրանց ընդունում, ու կասի, նրա համար եմ սրանց ընդունում իմաստուններ, նրա համար եմ ընդունում խելամիտներ, որ սրանցից ոչ մեկը ինքն իրեն չի համարել սույնին արժանի։ Սիրելի բարեկամներ, ես չէի կարող չընդհատել իմ խոսքը, որովհետև սա է Դաստոևսկու մեծությունը, զգում եք ինչ է կատարում տեքստի մեջ, այսպիսի հոգևոր, հոգեմտավոր հրաբուխ միայն Դաստոևսկին կարող էր ստեղծել ընթերցողի համար, ու շարունակության մեջ ասում է, ու կտարած է Աստված դեպի մեզ յուր բազուկները, ու մենք ծուն կչոքենք նրա առաջ, ու մենք լաց կլինենք նրա առաջ, ու մենք ամեն ինչ կհասկանանք, ու այն ժամանակ ամեն ինչ կհասկանանք, ու ամենքը կհասկանան։ Սա մեկ հատված էր մի հրաշալի գրքից, որը ձեզ խորհուրդ եմ տալիս, կարդալ սիրելի բարեկամներ։ Իսկ հիմա ձեզ պիտի առաջարկենք մի տեսանյութ, որտեղ նույն այս հատվածը, ինչ որ ես ձեզ ներկայացրի, դուք կտեսնեք ֆիլմի վերածված, Ոճեր և Պատիժ ֆիլմից, մեկ հատված եմ առաջարկում ձեր ուշադրությունը սիրելի բարեկամներ։ Յուքո, շատարակ ինտերնետ սկսած 6000 դրամից։ Вам теперь меня, сударь. Говори, сударь, жаль или нет? Чего тебя жалеть-то? Зачем меня жалеть, спрашиваешь? Да, меня жалеть не за что. Распять на кресте, а не жалеть. Ты думаешь, продавец, что Плуштов твой мне в сласть пришел? Скорби, скорби я искал на дне его и вкусил, и обрел. А пожалеет нас тот, кто всех пожалел. Всех и вся понимал. Придет и скажет, где честь?
что мальчики злой и чахоточный. Детям чужим и малолетним себя предала. Отца земного, пьяницу непотребного, пожалела. Скажет, приди, я простил тебе раз, прощаются и теперь грехи твои. Всех простит. И добрых, и злым. Всех, всех. Выходите, пьяненькие. Выходите, слабенькие. Все, все. И скажут, свиньи вы. Образа звериного. И печати его, но приходите и вы, и припадем, и заплачем. Господи, да придет царствие твое! Սիրելի բարեկամներ, դուք դիտեցիք մի հատված ոչիր և պատի շրջակավոր ֆիլմից։ Առհասարակ, եթե ինձ հիմա լսում են ծնողներ, պիտի հորդորեմ ձեր երեխաներին անպայման առաջարկեք, որպեսզի դիտեն ջարդեստական գրականության դասական երկերի էկրանավորումներ։ Դրանք արտակարգ հետաքրքիր են։ Խորհուրդ եմ տալիս Կարամազով եղբայրներ վեպի էկրանավորումը դիտել, Ապուշը վեպին, ոչ իր և պատիժ վեպի մի հատված դուք դիտեցիք և կարելի է ուղղակի այդ մի հատվածի հիման վրա եզրակացնել, թե այդ ինչ ոգեկան փիլիսոփայական բարձունքի հասավ Դաստայևսկին, կերտելով այս ստեղծագործությունը և այս կերպարը. Եթե նա մի գրող է, ում ստեղծագործության մեջ անգամ սովորական հարբեցողը կարող է թրչել, հասնել երկնքի խորություններին, եթե սովորական շարքային մարդը կարող է հոգեպես այդքան բարձրանալ, նաև ասում էր, ինձ խղճալ պետք չէ ու պետք է ինձ խաչել, ու հանկարծ նրա մեջ մենք հայտնաբերում ենք մարդկայնության վեհություն, ապա այս գրականությունը կարող է շատ-շատ օգտակար դառնալ մեր այսօրվա մարդկությանը ու հասարակությանը։ Այս պահին, սիրելի բարեկամներ, մի փոքր ընդմիջում հայտարարենք, առաջարկում եմ ձեզ դիտել Գովազդ, հիշեցնելով, որ մեր հաղորդման հովանավորն է Յուքոմ ընկերությունը։ Գովազդից հետո կշարունակենք մեր զրույցը Դաստայևսկու և Լև Տոլստոյի մասին։ Յուքոմ շատ արագ ինտերնետ սկսած 6000 դրամից։ Սիրելի բարեկամներ, շարունակում ենք մեր զրույցը ռուս գրականության մեծագույն հանճարների Դաստայևսկու և Լև Տոլստոյի մասին։ Այո, Դոստոևսկին մեծ է, բայց միթե նրա մեծությունը հասկանալու համար պարտադիր է նրան հակադրել Լև Տոլստոյին։ Չմոռանանք, որ ռուս գրականության մյուս հանճարը 19-րդ դարավերջի ու 20-րդ դարի խոշորագույն գրողը Լև Տոլստոյը առաջին ռուս գրողն էր, որը արժանացավ իրապես համաշխարհային ճանաչման։ Մի քանի խոսք ուզում եմ ձեզ ներկայացնել Տոլստոյի կյանքի մասին, որովհետև ինչպես նկատում է Հովհաննես Թումանյանը, Լև Տոլստոյը իր բազում սքանչելի վեպերի կողքին ստեղծեց նաև մի ուրիշ ստեղծագործություն, դա իր անձնական կյանքն էր։ Ամեն առավոտ ժամը 6-ին ռուս գրականության հանճարը դուրս էր գալիս տնից զբոսնելու համար, ձիով կամ ոտքով, սովորաբար ձիով, և ամեն առավոտ, վաղ առավոտյան այդ ժամին Յասնայա Պալյանայի հրճակավոր դռնակի մոտ նրան դիմավորում էին ռուս ժողովրդի տասնյակ, երբեմն հարյուրավոր ներկայացուցիչներ, մոտենում էին նրան ծերունիներ և երիտասարդներ, մոտենում էին կանայք և տղամարդիկ, և յուրաքանչյուր իր հարց ուներ հանճարին, ու Տոլստոյը մեծ սիրով պատասխանում էր ժողովրդի հարցերին, որովհետև նրա կարծիքով
գրողը հենց նրա համար է ստեղծված է, որ կարողանա գոհացում տալ հարազատ ժողովրդի կարիքներին, դառնա նրա համար ուսուցիչ։ Ուսուցիչ, այո, սա գրողի կոչումն էր ըստ Լև Տոլստոյի։ Նույն այդ Տոլստոյը ապրեց այնքան գեղեցիկ մի կյանք, որ երբ մահացավ 1910 թվականին, մի ռուս եղջկուհի իր երեխայի ձեռքից բռնած, մտավ Աստապովոյի կայարանապետի այն սենյակը, որտեղ դրված էր Տոլստոյի դին, ցույց տալով հանճարեղ գրողին, ասաց դիմելով իր երեխային. «Հիշիր նրան, նա ապրել է մեզ համար»։ Կարող եք ինձ ասել, միթե կա սրանից ավելի բարձր դիրք ու բարձր պատիվ գրողի համար, երբ պարզ հասարակ ժողովուրդը իր գրողին պաշտում է այսպիսի սիրով. «Հիշիր նրան, նա ապրում էր մեզ համար»։ Ժամանակակիցները հիշում են, որ Կոմս Տոլստոյը իզնագրաֆ էր, մեծահարուստ, ունևոր, հսկայական կալվածքների տեր, հենց Յասնայա Պալյանան հսկայական մի կալված տեր այսօր, ահա այդ նույն գրաֆը, այդ նույն Կոմսը իր երեխաներին առած, իր լավ ապրած աղջիկներին վերցնում ու գնում էր եղջկուհիների համար խոթնձելու և խոթը հավաքելու, և Տոլստոյի երեխաները սիրով կատարում էին հայրիկի պահանջները։ Նույն այն Տոլստոյն էր, որին նկարելու համար, երբ Տրեչյակովի, վաճառական Տրեչյակովի հանձնարարությամբ, նկարիչ Տոլստոյը գնաց նրա դիմանկարը կերտելու, իսկ դու գիտեք, որ Տրեչյակովյան պատկերասրահը հենց կրում է Տրեչյակովի անունը այն պատճառով, որ վաճառական Տրեչյակովը իր հսկայական միջոցները որոշել էր վատնել ոչ թե ռեստորաններում, ոչ թե ուտել խմելու վրա, ինչպես այսօր անում են որոշ ցածրակարգ անձնավորություններ, Տրեչյակով որոշել էր մնայուն հետք թողնել ռուսական մշակույթի պատմության մեջ, և ինքն էլ հիմնեց Տրեչյակովյան հռչակավոր պատկերասրահը։ Ահա Կրամսկոյը Տրեչյակովի հանձնարարությամբ գնում է Յասնայա Պալյանա նկարելու աշխարհահռչակ գրողին Լև Տոլստոյին։ Նա երբեք չէր հանդիպել Տոլստոյին և դեմքով չէր ճանաչում։ Յասնայա Պալյանայի մոտ նա հանդիպեց մի գյուղացու, որը քրտինքի մեջ կորած աշխատում էր, փայտ էր ջարդում։ Կասկածեց Կրամսկոյը, արդյոք այս հասարակ գյուղացին կարող է ճանաչել գրաֆին Կոմս Տոլստոյին, բայց այնուամենայնիվ հարցնում է. «Սիրելի, ասես, որտեղ փնտրեմ գրաֆ Տոլստոյին»? Հարցնում է նկարիչ Կրամսկոյը։ Գյուղացին քրտնած իրանը ուղեց, փոշոտ թևքերը թափ տվեց, ոտքի կանգնեց դժվարությամբ և մի այնպիսի հայացքով նայեց Կրամսկոյին, որից արդեն պարզ դարձավ, որ Կրամսկոյի առջև կանգնած էր հենց ինքը Լև Տոլստոյը։ Այո, նա իր անձնական կենցաղում ոչնչով չէր տարբերվում պարզ ժողովրդից, հասարակ մի բլուզ էր հագնում, մի պարզ հասարակ կեղճկական պարանով գոտին էր կապում, այդպես ապրում էր ու ճամփորդում էր ամենահասարակ վագոնով։ Սակայն այդ մեծ մարդուն բաժին ընկավ մեծագույն ողբերգություն։ Դա իր ընտանեկան ողբերգությունն էր։ Ամեն անգամ, իսկ ես 30 տարի շարունակ արդեն խոսում եմ այս թեմաներով ու միշտ հատուկ հույս ունեմ, որ ինձ կլսեն կանայք և աղջիկներ այս ողբերգության դասը առնելու համար։ Ամեն անգամ, երբ խոսում եմ այս թեմայի մասին, ուզում եմ, որ բոլոր երիտասարդները լսեն ու հասկանան, ինչ ցավ կար Տոլստոյի կյանքի մեջ, գուցե պատահական չէր, որ այդ ողբերգությունը նրա հետ եղավ աշխարհի մեծագույն գրողի հետ։ Տոլստոյը ամուսնացավ Սոֆիա Անդրեևնա Բերսի հետ այն ժամանակ, երբ իր երիտասարդինը 18 տարեկան էր, ինքը Տոլստոյը 34։ Նրանց ճակատագիրը սահմանել էր մեծ երջանկություն։ Տոլստոյը շատ լավ էր զգում, որովհետև Սոֆիա Անդրեևնան օգնում էր իրեն, անգամ արտագրել է Սոֆիա Անդրեևնան «Պատերազմի և խաղաղություն» վեպի օրինակները, սակայն հետագան բացեց իսկապես անդուն դուվի երջանիկ թվացող ամուսինների առջև։ Ճակատագիրը նրանց ոչ թե մոտեցնում էր քայլ առ քայլ, այլ հեռացնում էր ամեն օր։ Սոֆիա Անդրեևնան հանկարծ հասկացավ, որ ինքը չի կարող ապրել մի հանճարի հետ, որի հայացքները շատ տարօրինակ էին։ Տոլստոյը չէր սիրում համալսարան, Տոլստոյը չէր սիրում կրթություն և այն համոզմունքն ուներ, որ ժամանակակից գեղարվեստական դպրոցները, բարձրագույն ուսումնական հաստատությունները ջարդում են ազնիվ հոգիների մեջ ազնվության վերջին պաշարները։ Գեղարվեստական կրթություն տվող դպրոցները սովորեցնում են չհասկանալ արվեստը,
Իս եկեղեցին, եկեղեցու մասին Տոլստոյը հատուկ վերաբերմունք ուներ։ Նրա կարծիքով եկեղեցին չի ծառայում ժողովրդին, եկեղեցին ինք իրեն սարքել է իր նպատակը և բոլորին անտեսել է ժողովրդին։ Այս կարծիքների համար, գիտեք, 1901 թվականին Լև Տոլստոյը բանադրանքի ենթարկվեց, նրա անունը անեծքով հիշատակեցին ռուսական ուղղափառ բոլոր եկեղեցիներում, և այդ մասին Կուպրինը մի պատմվածք ունի, բանադրանք, անաֆեմա, որը նույնպես հորդորում եմ, որ դուք կարդակ ու ծանոթ լինեք։ Եվ այսպես, ճակատագիրը դաժան խաղ խաղաց աշխարհի մեծագույն հանճարի գլխին։ Եվ 1910 թվականին Լև Տոլստոյը իր հետ վերցնելով միայն իր անձնական բժիշկ Դուշան Մակովիցկուն հրաժեշտի նամակ գրեց կնոջը և հեռացավ տնից։ Գնացքով նա հեռանում էր իր տնից, չի մնալով որտեղ պիտի հանգչի, որտեղ պիտի հանգիստ գտնի այդքան չաչարանք տեսած իր գլուխը։ Նամակի մեջ նա կնոջը խնդրել էր չփնտրել երբեք իրեն, ու այդ դաժան փորձության պահին հանկարծ բացահայտվեց, որ այս հանճարը մեծ կռիվ ունի աշխարհի և ինքն իր դեմ։ Ձեզ, սիրելի բարեկամներ, առաջարկում եմ դիտել մի փոքրիկ տեսանյութ, որտեղ ներկայացված է խռովահույս հանճարի կյանքի այդ ժամանակահատվածը։ Դիտենք տեսանյութը։ Յուքոմ, շատարակ ինտերնետ սկսած 6000 դրամից։ В 500 километрах к югу от Москвы ранее была известна как Остапова. Но однажды здесь сошел с поезда пожилой писатель, почувствовавший себя плохо. Неделю спустя, когда он скончался в доме станционного смотрителя, этот богом забытый уголок России стал местом паломничества журналистов со всего света и поклонников творчества писателя. По всей стране прошли массовые демонстрации и забастовки, поговаривали даже о революции. Кем же был этот писатель, чья личность могла возбудить такую страсть, такую смуту? Вскоре после описанных событий станции и деревни дали новое название – Лев Толстой. Страсти по Толстому. Часть первая. В борьбе с самим собой. На этой пленке запечатлен Толстой в 1908 году, за два года до смерти. В окружении толпы поклонников он направляется на один из московских вокзалов. Толстой – самый известный русский конца 19 века. Этот колосс, пророк в своем отечестве, завоевавший невероятную популярность благодаря своим великим романам «Война и мир» и «Анна Каренина». В мире литературы Толстой – бог. Но помимо этого, Толстой был одним из величайших мыслителей и моралистов своего времени, а также непримиримым критиком государственного устройства. Он был, так сказать, профессиональным смутьяном, приводил в смятение Россию, будоражил совесть императоров и правящего класса. Столетия спустя, когда весь мир отмечал годовщину со дня смерти Толстого, российские власти предпочли проигнорировать эту дату. Фигура писателя до сих пор остается неудобной для власть имущих. С чем же связана такая неоднозначность личности Толстого? Սիրելի բարեկամներ, մենք դիտեցինք տեսանյութը, և այժմ ժամանակն է պատասխանելու այն հարցին, որին խոստացա պատասխանել մեր հաղորդման սկզբում. Իսկապես, Դաստոևսկի, թե Լև Տոլստոյ։ Ես փորձեցի ձեզ ներկայացնել Դաստոևսկու գրականությունից մի քանի իսկապես հանճարեղ էջեր, ասեմ, որ դրանք անհաշիվ են, Դաստոևսկին տիեզերք է, ես ձեզ փորձեցի ներկայացնել Լև Տոլստոյի անձնական կյանքից մի քանի դրվակ, որոնք բացառիկ կարևոր են և
նրանցով հետարքված են շատերը։ Եվ դուք էլ անշուշտ կհետարշվեք Խրովահույս հանճարի կենսագրությամբ, ասենք օրինակ, ինչու նա հեռացավ տնից։ Իսկ նա տնից հեռացավ, սիրելի բարեկամներ, որտեղ տեսնում էր ժամանակակից աշխարհը առաջ է գնում սխալ ճանապարհով։ Դա հանճարի ընդվզումն էր ընտանեկան կյանքում մութ գործած սխալների, հասարակական կյանքում արդեն բուն դրած սխալների, համաշխարհային մեծ աղետների առջև, որոնց գալուստը Տոլստոյը գուշակում էր։ Նա գիտեր 20-րդ դարը չար դար է լինելու, և 1910 թվականին աշխարհի մեծագույն գրողը, մի մարդ, որի գրականությամբ ամեն օր հետաքրում էր աշխարհը, երբ Լև Տոլստոյը մեկ խոսք էր ասում, հաջորդ առավոտյան ճապոնական թերթերը գրում էին, որ Տոլստոյը երեկ այս կարծիքն է հայտնել, այսինչ ճուացու հետ զրուցելիս այս կամ այն հարցի մասին, ահա այդ մեծագույն հանճարը հեռացավ տնից, և դա իր բողոքն էր, որովհետև ինքը, ինչպես Թումանյանն էր ասում, երկգույն ապավեն էր փնտրում մարդկության համար, Աստված էր փնտրում մարդկության համար, ու տեսնում էր, որ մարդիկ չեն գիտակցում, թե ինչ աղետ է դարանակալել իրենց մութ ու խավար ճանապարհին, մարդկայնության, հումանիզմի մեծ առաքելությամբ էր եկել Լև Տոլստոյը գրականություն։ Եվ փորձելով պատասխանել այն հարցին, Դաստայևսկի թե Տոլստոյ, ես տալիս եմ հետևյալ պարզ ու անմիջական պատասխանը, և Դոստոյևսկի, և Լև Տոլստոյ, որովհետև սիրելի բարեկամներ, գրականությունը սպորտաձև չէ, այստեղ տեղ կա բոլոր տաղանդների առջև, և երբեք չմտածեք, որ Պարուրի Սևակը գրականության մեջ տեղը նվաճել ի հաշիվ Հովհաննես Շիրազի, կամ Հովհաննես Շիրազը կարող է որևէ կերպ ստվերել Ավետիք Իսահակյանի փառքը և ճանաչումը, երբեք այդպիսի բան չկա, գրականությունը հսկայական տարածքներ ունի միմիայն տաղանդների ու հանճարների համար։ Ահա մեր առաջին դասախոսությունը, սիրելի բարեկամներ, ռուս գրականության մեծագույն հանճարների մասին խորհուրդ եմ ձեզ տալիս ընթերցել, իսկ եթե ընթերցանության ընթացքում դուք հարցեր ունենաք, առաջանան հարցեր, որոնց պատասխանը կուզեք քննարկել պարզապես մյուս հեռուստատողների հետ, դիմեք մեզ, Ֆորտունա հեռուստաընկերության գրական ստուդիա հաղորդաշարը միշտ պատրաստ է արձագանքելու ձեր բոլոր հարցերին և պատասխան գտնելու այն բոլոր խնդիրների համար, որոնք կարող են հուսել մեր ընթերցասերներին։ Այսքանով, սիրելի բարեկամներ, թույլ տվեք, ավարտենք մեր այս հաղորդումը, ձեզ ասում եմ ստեսություն, միջնոր հանդիպումներ։ Յուքոմ, շատ արագ ինտերնետ սկսած 6000 դրամից։